Բարև ձեզ, Արեմոդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերով հերթական թողարկումն է այսօր եթերով։ Երկրաշարժ Արեմոդյան Հայաստանի Վան և Այդին քաղաքներուն մեջ։ 44 հայ ռազմաքերի դեղափոխվերը Հայաստանի Հանրապետություն։ Կանոնավոր գիրականացվի փերնափոխադրումներն ու մատակարարումը թեպի Արցախ։ Հին Շենգը շարունակե ադրբեջանցիներու կողմէ շրջափակման մեջ մնալ։ Գիլիկի ընթարցած է Եվրոպայի խոշորագույն աղբավայրը։ 100-ամյա հայկական գրաֆիկա ցուցադրությանը ներկայացված է հայ արվեստագետներու 400 ինքնաձև աշխատանք։ Արեմադյան Հայաստանի Վան քաղաքին մեջ ուշքին երկրաշարժ տեղի ունեցել է։ Երկրի մակերևույթին 5 կիլոմետր խորությամբ տեղի ունեցած երկրաշարժը խուճապ առաջացուցել է քաղաքին մեջ։ Ըստ նախնական դվյալներու 4.7 մագնիտուդ երկրաշարժի հետևանքով որը էպիկետրոնիկը գտնվի դուշպաքավարին մեջ զոհեր և ավերածություններ չի գան։ Արավոտյան 4 բալ ուշքնությամբ երկրաշարժ տեղի ունեցավ Գուշատասի ձովածոց Այդինի մեջ։ Հայաստանի Հանրապետության փոխվարչապետ Տիգրան Ավինյանը մանրամասներ ներկայացուցել է քերիներու փոխանակման գործընթացքեն։ Արմեն Պրեսի հաղորդմամբ Ավինյանը Facebook սոցիալական ցանցի երեքին հայտնել է, որ թեկտեմբերի 14-ին ռուս խաղաղապահներու միջնորդությամբ տեղի ունեցել է քերիներու փոխանակման գործընթաց։ Ադրբեջանեն Հայաստան դեղափոխվեր են պաշտոնապես հաստատված 44 մեր հայրենագիտները։ Այս փուլին կվերաթարցվին այն հայ քերիները, որոնց քերևարված է լալու փաստը հաստատված է Ադրբեջանի և Գարմիր Խաչի կողմէ։ Անհետ կորած և հնարավոր քերևարված մեր մույս հայրենագիտներու հայտնաբերման ու անոնց վերաթարցի կազմակերպման գործընթացը ինտենսիվ գերբով կշարունակվի։ Վերաթարցած քերիներու մասին ավելի ուշ կդրամատրվի լրացուցիչ տեղեկատվություն, նշած է Տիգրան Ավինյանը։ Արցախի մեջ արևդուրի և սպասարկման ոլորտներու բնականոն աշխատանքը վերականգնված է, այս մասին Արմեն Պրեսի հետ զրույցի ժամանակ տեղեկացուց Արցախի տնտեսագիտության և արդատրական ենթակառուցվածքներու նախարարի պաշտոնակատար Արմեն Թովմասյանը, հավելելով, որ այժմ Ստեփանագերդի և շրջկենտրոններուն մեջ կաշխատին մեց թիվով մթերային խանութներ։ Ըստ ծերուսագիտի պատերազմի հետևանքով գործարար բնակավարի գրած վնասներու չափը թերևս կնահատված չէ։ Մինչ այդ, անհրաժեշտ էր վերանորոգել ոլորտի աշխատանքի վերականգնման համար անհրաժեշտ ենթակառուցվածքները։ Հաջորդ փուլը կնահատվի նաև վնասներու չափերը։ Առայժմ, ըստ ուսումնասիրություններու արդյունքի խանութներուն մեջ որևէ ապրանքի բակասություն չէ նկատված, ասաց Թովմասյանը։ Հին Շենգը շարունակի ադրբեջանցիներու կողմէ շրջափակման մեջ մնալ։ Թեկնեմբերի 14-ին միակ փոփոխությունը այն է, որ ռուս խաղաղապահները ևս կհսկեն նույն գյուղը, որտեղ մենք կգտնվինք։ Այս մասին թերթոտ AM-ը տեղեկացավ այսօր Շուշիի շրջանի Հին Շենի համայնքապետ Սամվել Սարգսյանեն։ Նշենք, որ ըստ ռուսական լրատվամիջոց War Konzi գյուղը ապաշրջափակվել է, որը Սարգսյանը հերքեց։ Գյուղին մեջ տիրող իրավիճակի մասին վերջինս նշեց, բնակիչները չեն դարահանված, ճանապարհը փակ է, բնակիչները չեն ուզեր գյուղը լքել, ուր երթան, ինչու լքեն։ Կպաշտպանվինք ու պիտի պաշտպանենք, մեր զորքը այստեղ է, մեր հայկական բանակն այստեղ է, մեր կամավորներն այստեղ են, Փարքանոնց։ Նշենք, որ նոյեմբերի 9-ին ստորագրված կապիտուլացիոն ակտիվ պայմանավորված հանձնվող տարածքներու մեջ Հին Շենը չէ եղած, և ըստ ռուս խաղաղապահներու քարտեզի այնիսկ սպանեանոց վերահսկողության կոդի մեջ նշված եղած է։ Ամբողջ Եվրոպայում պլաստիկ թափոնները կգուտակվի Գիլիկիայի մեջ, ինչը բնապահպանման լուրջ մարդահրավեր կներկայացնի։ Այս աղբիգույտերը երկու տարվա ընթացքին բազմապատկվել են Գիլիկիայի մեջ, անգեյետ, երբ Չինաստանը փակեց իր թուրերը։ Գիլիկյան անցյալ տարի դարձավ Եվրոպայի թափոններու հիմնական հանքրվանը, բայց ինչ քինով։ Ադանայի նահանգի Չուկուրովա և Ջեյհան շրջաններու մեջ Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի կամ Նիդերլանդներու կողմէ ուղարկված աղբը գաղավակվի չրափոսերուն, քեդերուն և ճանապարհներու եզրերուն։ Այս թափոնները, որոնք պետք է ենթարկվին վերամշակման, երբեմն գայրեն առաջացնելով բնապահպանական խնդիրներ։ Շատ ակտիվիստներ մտավախություն ունին, որ այդ խնդիրները կվատթարանան, քանի որ եվրոպական թափոններու քանակը կշարունակվի աճիլ։ Անցյալ տարի Թուրքիան ամսական ներմուծել է շուրջ 48,500 տոննա թափոն, 2018 թվականի 33,000 տոննայեն ավելի։ Greenpeace հասարակական գազմագերբության թուրքական մասնաճյուղի համար հիմնախնդիրը կգայանա այս թափոններու կառավարման, թափանցիկության և վերահսկողության բացակայության մեջ։ Բնապահպան փաստաբանները ներկայիս մտահոգված են թիմակներու, ծերնոցներու և պաշտպանիչ այլ միջոցներու զանգվածային հոսքով, որոնք օգտագործվել են նոր կորոնավիրուսային համաճարակի ժամանակ։ 1925 սևրի պայմանագիրը ստորագրում են ետք Ֆրանսիայի Մանտադիներ կգտնվող հայկական Գիլիկյան, հակառակ միջազգային իրավունքի զիջեց Մուստաֆա Քեմալին, Թուրքիայի մեծազգային ժողովի հետ 99 տարի Անկորայի համաձայնագիրը ռեստորակրելով։ Գիլիկյայի հայերը չարթեր գրած են զինված ահապեգիչներու կողմէ Մուստաֆա Քեմալի հրամանով և դարակրվել են Սուրիա և Լիբանան։
Հարյուրամյա հայկական գրաֆիկա խորակիրով ցուցադրության շրջանագին, որը գրանցվի Գյումրի Ստիլ գրաֆիկայի թանգարանին մեջ ներկայացված են վերջին 100 դարվա հայկական դասական եւ ժամանակակից ավելի քան 150 արվեստագետներ 400 ցուցանմուշով։ Արմեն Պրեսի հաղորդումը ցուցադրությունը եզակի է, քանի որ Գարդահայդի հայկական գերբարվեստի շարունակությունը ու գաբսերունդներու միջև ամփոփչացնելով հայկական գրաֆիկայի դբրոցը։ Հայաստանցի արվեստագետներ են բացի ցուցադրությանը ներկայացված են նաև հայ արվեստագետներ աշխարհի շուրջ 15 երկիրներեն։ Ցուցադրությունը կազմակերպված է Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության աջակցությամբ։ Այն կշարունակվի մինչև 2021 թվականի մայիսի 1-ը։ Արվեստասեր հասարակությունը ցուցադրությանը կարող է ծանոթանալ նաև առցանց հետևելով Ստիլ գրաֆիկայի թանգարանի Facebook-յան էջին։ Այսօրվա համար նախադասած էինք այսքանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Մարաթուկ անսամբլ «Թող լինի ազատ ստեղծագործությունը»։ Դեսալովագյան ողջական դարբերակը ներկայացված Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության պաշտոնական Գայք Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։